Երևանի ու Անկարայի կողմից բանակցներ նշանակված ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը եւ Վաշինգտոնում Թուրքիայի նախին ինվեստան Սերդար Քլըչը շուտով կհանդիպեն։ Այս մասին հայտարարում է Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն։ Հայաստաննա դա son zamanlarda attığımız Բարտոնական Երևանը սակայն չի հստակեցնում հանդիպման ժամկետը արդեն པարզ է թե ոչ։ Հայաստանի ու Թուրքիայի միջև երկխոսության գործընթացի շրջանակներում հատուկ ներգրավուցիչների հանդիպան ժամկետների վերաբերյալ պայմանավորվածության դեպքում հանրությունը պատշաճ կերպով կտեղեկացվի։ Ընթանուր Արման Փայթուրքական երկխոսության գործընթացի մասին հայկական կողմը բանակցի նշանակումից բացի այլ տեղեկություն չի հայտնել։ Մինչ այդ վերջին օրերին գործընթացի մասին շարունակ տեղեկություններ է հրապարակում պաշտոնական Անկարան։ Մասնավորապես Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն նշել է որ հարավային Կովկասի հարցերով զբաղվող 3:3 խորհրդատական հարթակի հաջորդ հանդիպումը տեղի կունենա Թուրքիայում Չավ ու շողլուն ընդգծել է որ հարավային կովկասին վերաբերող հարցերը անկարան շ라운ակում է քննարկել եւ համատեղ որոշումներ կայացնել Բաքվի հետ։ Մինչ Հայաստանում իշխող քաղաքացիական պայմանագիրը Սակավախոս է գործընթացի մասին խորթանական անդիմադիրները մտահոգություններ ունեն։ Ըստ Հայաստանի դաշնքից ղերամ Մանուկյանի 3.3 ձևաչափ նա ըրաջին հերթին բխում է թուրքական շահերից։ Որտեւ անցնող 25 տարիներին Արցախյան բանակցությունների ընթացքում որևէ բա Թուրքիան չի կարողացել մասնակցություն ունենալ բանակցային процеսին։ Եվ երբ որ հետայաց ենք նայում, նա ցանկացած փորձ թուրքական կողմից միշտ Հայաստանի դիվանագիտական քաղաքական հակardությունն է արժանացել։ Այս իշխանության քաղաքականության հետևանքով Թուրքիան դարձել է լիարժեք մասնակից այս բանակցային процеսին։ Լիարժեք Կոսկասող է Այնուամենայնիվ Պաշտոնական Երևանը նախկինում հայտարարել է որ պատրաստ է մասնակցել 3+3 ձևաչափին եթե այնտեղ չի քննարկվելու որևէ հարց որով զբաղվող հართակ արդեն գոյություն ունի ինչպես Ղարաբաղյան հարցի պարագայում Մինսկի խումբն է Հայաստանի դաշնքից Աննա Գրիգորյանին այս դեպքում հետակրկնում է թե ինչ պիտի քննարկվի 3+3 ձևաչափում Դելիմիտացիա դեմարկացիա айл ֆորմատ է ապա շրջապակումը այլ ֆորմատ է Ղարաբաղյան հիմնախնդրի քարքաւորումը այլ ֆորմատ է 3x3 ֆորմատում հայկական կողմը ինչորա կարխով է գնում դրա մասին որևէ մեկը խոսում է վստահաբար ոչ վերադառնալով հայ-թուրքական երկխոսության թեմային падգամավորը դժվարանում է անդիմության անունից տեսակետ հնչեցնել գործընթացի մասին քանի որ կառավարությունը ոչ չի խոսում որը որքի հասկանանք հայ-թուրքական հարաբերություններում մենք ինչ կարող ենք ասել որպես անդիմություն մենք պետք է հասկանանք թե ընդհանրապես սեղանին ինչ է դրված Իսկ եթե մենք չենք հաշվում, մենք որպե՞ս ընդդիմություն կարող ենք ասել, թե որոնք են մեր կարմիր գծերը, որոնք են Անթույլատրելի նախապայմանները, որքան էլ որ այսօր որ ասեն, որ մե, մեր արչեվ նախապայմաններ դրված չեն, Թուրքիան երբեք չի ճանաչել նախապայմանների մասին։ Կկարողանա արդյոք մոտ 1 տարի փոխարդ գործ նախարարի Պաշտոնը զբաղեցրած 31-ամյա Ռուբինյանը, པաճաճ ներկայացնել Հայաստանի շահերը բանակցություններում։ Ըստ ինդիմադիրների այս հարցում հանրության շրջանում մտահոգություն կա։ Հատկապես որովհետև թուրքական

2014-ից 21 թվականներին Միացյալ Նահանգներում Թուրքիայի դեսպան աշխատած տարիներին քլիչնաչքի ընկել հայոց ցեղասպանության շղթման ուղված հետևողական աշխատանքով։ Նամակներ գրելով նախին նախագահ Թրամփին, կոնգրեսի պալատներին, իսկ այս տարվա ապրիլի 24-ին էլ Միացյալ Նահանգների նախագահի կոգմիտ ցեղասպանություն բարի Կիրառումից հետո քննադատելով նախագահ Բայդենին։ Ապրիլ 24-յան բազմաթիվ Թվիտերյան գրառումներից մեկում նա հրաપરાկել էր Թուրք դիվանագետների անուններ, որոնց քլիչ

ինչի մենք բարձրապես նրանք չենք ընդունի եւ պետք չի բախելալ ընդհանրապես կարծում եմ այդ երկխոսությունից այն հարցը որ այո միջազգային ասպարեզում կլինեն նաեւ Տրահակարակորտներ կլինեն նաև նա խոշնդոտելու փորձ անողներ Ստամբուլն եւ Երևան arasında Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն հայ-թուրքական հարաբերությունների կառավարման համատեքստում նաև հայտարել է որ անկարան դիտարկում է Թուրքիայի հետ օթային հաղորդակցություն հաստատելու հայաստանի ցանկությունը Բաննային է որ 2020 թվականի սեպտեմբերից Թուրքիան առանց որևէ հիմնավորման փակել է օթային տարածքը հայաստանում գրանցված օտանավերի արջը Սակայն այս արկելքը թուրքեն կիրառել է փաստացի եւ ոչ հատուկ հայտարարությամբ սուն կամ այսպես կոչված աიროնավիգացիոն տեղեկություն հրապարակելով ինչպես պահանջում է կարգը։ Գրանցալ տարի ազատությունը հարցում էր արել Ղազախստանական ավիացիայի կոմիտեին, թե ինչու այս դեպքում Հայաստանը հայելային արքելք չի դրել ու սահմանապակել турկական գրանցումով օտանավերի մուտքը հայաստանի ոթային տարածք։ Ի պատասխան նշել էին, որ միջազգային ඛառակացական ավիացիայի մասին Չիկագոյի կոնվենցիան արքելում է գնալ նման կայլի, իսկ Անկարան փաստորեն խախտել է նույն կոնվենցիան։